Անձնական խուզարկությունը, որպես խուզարկության առանձին տեսակ, անձի հագուստի մեջ, իրերում կամ մարմնի վրա գտնվող առարկաները և փաստաթղթերը որոնելուն և վերցնելուն ուղղված գործողությունն է։ Շինություններում խուզարկություն կատարելիս բավարար հիմքերի առկայության դեպքում քնիչը կարող է կատարել անձնական խուզարկություն և վերցնել այնտեղ գտնվող անձի հագուստի մեջ, իրերում կամ մարմնի վրա գտնվող առարկաները կամ փաստաթղթերը, որոնց գործով կարող են ունենալ ապացուցողական նշանակություն։ Անձնական խուզարկությունը առանց այդ մասին որոշում կայացնելու կարող է կատարվել առաջին հանցագործության մեջ կասկածվողին բռնելիս և ոստիկանություն կամ այլ իրավապահ մարմին բերելիս, երկրորդ հանցագործության մեջ կասկածվողին ձերբակալելիս և մեղադրելի նկատմամբ որպես խափանման միջոց կալանքը կիրառելիս, երրորդ երբ բավարար հիմքեր կան ենթադրելու, որ այն շինությունում գտնվող անձը, որտեղ խուզարկություն է կատարվում, իր մոտ կարող է թաքցնել փաստաթղթեր կամ այլ առարկաներ, որոնց գործով կարող են ունենալ ապացուցողական նշանակություն։ Անձնական խուզարկությունը կարող է կատարվել քննիչի կողմից խուզարկվողի հետ նույն սեռի ինտերականների և մասնագետի մասնակցությամբ։